Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, քանի որ հարց ու պատասխանի ձևաչափը դարձյալ չկարողացա օգտագործել ժամանակի սղության պատճառով, պարոն Ղուլարյան, կհնչեցնեմ հարցերը, ակնկալելով ձեր պատասխանը. Դուք հետ խորհրդային Հայաստանում տարբեր պաշտոններ եք զբաղեցրել, եղել եք Իջևանի քաղաքապետ, Տավուշի մարզպետ, քաղաքաշինության նախարարի տեղակալ, քաղաքաշինական կոմիտեի նախարարի տեղակալ և նախագահ մինչօրս. Եվ ձեր ընտանիքի անդամները այս տարիների ընթացքում հասցրել են ահռելի ունեցված կուտակել։ Դուք և ձեզ հետ փոխկապակցված անձիկ ունեք ավտոկայանատեղիներ, շենքեր, հողամասեր, կաթսայատներ, Տավուշում և Երևանում։ Երևանի քաղաքապետարանի դիմացի Կիրովի այգին վարձակալությամբ հանձնվել է ձեր եղբորը մոտ 2.2 միլիոն դրամով։ Եվ որպես երկու երեխաների մայր ասեմ, Երևանի ամենափնթի այգիներից մեկն է։ Բայց այնուամենայնիվ փորձեմ երկու րոպեում ձեր ունեցվածքը կարդալ և ակնկալել բացատրություն, թե ինչպես եք կարողացել, լինելով պետական պաշտոնյա, ձեզ հետ փոխկապակցված անձանց անուններով գրանցել տարբեր գույքեր։ Հասկանալի է, որ եղանակը եղել է այդպիսին։ Եվ այսպես, ձեր կինը ունի Իջևանում մոտ 400 քառակուսի մետրանոց տուն։ Սննդի օբյեկտ խանութներ ձեր կնոջ անունով, 1200 քառակուսի մետր կաթսայատուն և գազալցական Իջևանում։ Ձեր որդին արտադրական նշանակության խոշոր տարածք բնակարան ավտոկայանատեղի ունի Երևանում, հասարակական կառուցապատման նշանակության հողամաս, զբոսայգի և նաև 500 քառակուսի մետր հողամաս կառուցապատման իրավունքով Դիլիջանում։ Ձեր հարսի, այսինքն ձեր որդու կնոջ անունով հանգստյան տուն Իջևանում։ Ձեր եղբոր, ձեր որդու, ներողություն, ձեր երկրորդ որդու անունով բնակարան, պիտի թույլ տաք ավարտեմ մի քանի վայրկյան, բնակարան ավտոկայանատեղի կառուցապատման իրավունքով երկհարկանի շինություն, Չարենցի փողոցում 3 բնակարան, Էրեբունի համայնքում առևտրի սրահ, Սայատնովա փողոցի 23 շենքում տուն, առանձնատուն Իջևանում, Դիլիջանում հողամասեր։ Ձեր եղբոր կնոջ ունեցվածքը Էրեբունիում առանձնատուն, հյուսիսային պողոտայում 100 քառակուսի մետր բիզնես նշանակության տուն, Դիլիջանում հողամաս։ Ձեր եղբորորդին Չարենցի փողոցի վրա ունի, ավարտում եմ, տուն, ավտոկայանատեղի, Տերյան փողոցի վրա 3 շենք, 3-րդ շենքում բնակարան, Արաբկիրում բնակարան, Իջևանի շուկայի համասեփականատերն եք։ Եվ այս անխոնջ պայքարը, որ Հայաստանի գլխավոր դատախազը մղում է ապօրինի ծագմամբ գույքի դեմ, ես կարծում եմ, որ լավագույն առիթն է, որպեսզի զբաղվեն նաև ձեզանով։ Շնորհակալություն։